Ողջույն, եթերում վերնատունն է, ես Նազելի Օհանյանն եմ։ Հայաստանի մշակույթն ու պատմությունը թանգարանում, ինչպես է ներկայացված հաջորդի նյութական եւ ոչ նյութական մշակութային արժեքները Հայաստանի պատմության թանգարանում։ Մենք այսօր զրուցելու ենք պատմության թանգարանի տնօրեն Դավիթ Պողոսյանի հետ, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Սիրով խնդրեմ, ես եմ շնորհակալ։ Թանգարանը ոչ միայն գիտական, կրթական նշանակության տարածք է, այլ նաև ռազմավարական ու ժամանակի թելադրանքով գուցե պահանջով վերանայում և վերանայվում է անընդհատ, և մոտեցումները և շեշտադրումները, այդ իմաստով ինչ կարևոր փուլեր է անցել պատմության թանգարանը, եկեք հենց այդտեղից սկսենք։ Շատ կարևոր բան ասացիք, նոր թանգարանը ոչ միայն գիտական, կրթական հաստատություն է, կարելի ասել հենց դրանում է նրա ամենակարևոր ռազմավարական նշանակությունը, որովհետև ինչպես գիտությունն է, կրթությունն է դինամիկ զարգանում, այնպես էլ թանգարանները փորձում են համընթաց գնալ այդ զարգացումներին։ Ինչքան էլ թվում է, թե թանգարանը մի քիչ ավելի պահպանողական կառույց է, կամ կառույց է, որը դանդաղ է փոխվում, բայց իրականում թանգարանները, ինչպես նախկինում, այսօր էլ դինամիկ զարգացման փուլում են։ Հայաստանի պատմության թանգարանը ևս իր հնարավորությունների և լիազորությունների սահմանում փորձում է համընթաց գնալ զարգացող գիտակրթական պահանջմունքներին, բայց դրա հիմքը բնականաբար այն հավաքածուներն են, որոնք արդեն 100-ից 100 տարիներից ավելի հավաքվել են թանգարանում, պահպանվում են, և դրանք հիմք են այն կարևոր գործունեության, գիտակրթական, մշակութակրթական և ընդհանրապես տարաբնույթ զարգացման նախագծերի, որոնք թանգարանը իրականացնում է։ Թանգարանը արդեն մոտ 2 տարի գտնվում է այսպես արդիականացման փուլում, այնտեղ նոր ջերմախոնավային օդափոխության համակարգեր են անցկացվում և արդեն ավարտական փուլում են աշխատանքները, սա շատ կարևոր ենթակառուցվածք է ժառանգության պահպանության համար, և այնուամենայնիվ ընթացող աշխատանքներին զուգահեռ դեռ նախորդ տարվանից թանգարանը բացեց իր դռները հատկապես ժամանակավոր ցուցահանդեսների ձևաչափով։ Ժամանակավոր ցուցահանդեսները բնականաբար առաջնահերթ ընդգրկում են թանգարանի արժեքավոր հավաքածուները, դրանք հիմնականում հնագիտական են և ազգագրական, բայց նաև նորագույն շրջանի փաստավավերագրական և տարաբնույթ նյութեր, շուրջ 400,000 ազգային նշանակության այսպես հավաքածու է պահպանում թանգարանում, և փորձ է արվում այս հավաքածուները ներկայացնել մեր հանրությանը, հնարավորինս ցուցադրական, հրատարակչական, ինչպես նաև մշակութակրթական տարբեր ձևաչափերով։ Այնուհանդերձ պետք է ասել, որ թանգարանը նաև հյուրընկալում է հավաքածուներ, համագործակցային նախագծեր են կարել անցած տարվանից սկսած, և դրանք համարում ենք արդյունավետ, քանի որ որպես ազգային մշակութային կրթական տարածք ցանկալի է, որ այս տարածքում նաև ներկայացված լինեն կամ լսելի լինեն նաև այլ այսպես հանրային, հա, մշակութային ձայներ, որ հավաքածուներ ներկայացվի թանգարանային լեզվով, ավելի ասած։ Քանի որ մեր կյանքը շատ մեծ և արագ փոխակերպումների մեջ է, և անընդհատ մարտահրավերների առաջ ենք կանգնած, նոր մարտահրավերների, ես կուզեի անդրադառնանք, թե քանի անգամ է առհասարակ այս ընթացքում, հատկապես COVID-ից հետո, գուցե COVID-ի ընթացքում վերափոխվել, վերանայվել հիմնական ցուցադրությունը, և արդյոք դա կապվում է նաև համընդհանուր փոփոխությունների հետ, առհասարակ հիմնական ցուցադրության փոփոխությունը։ Տեսեք, պետք է ասել, որ հիմնական ցուցադրությունը իր հիմնական սկզբունքներով, կարելի ասել, այդպես էական փոփոխությունների ենթարկելը ենթադրում է մի շարք կողմեր, նախ բավականին մեծ ռեսուրսներ, և հետո նաև համապատասխան շենքային տարածքային հնարավորություններ,
Եվ բնականաբար նաև երկար ժամանակ։ Իսկ կարիքը կա դրա։ Երկար ժամանակ։ Իհարկե կարիքը միշտ կա։ Բոլոր թանգարաններին, որ հարցնեք աշխարհում, բոլորը միշտ փոփոխության կարիք տեսնում են։ Ոչ ոք, այսպես ստատիկ չի համարում այն, ինչ ստեղծել է։ Այս դեպքում պատմության թանգարանը, քանի որ գտնվում է հուշարձան շենքում, գտնվում է ամենահին այն պատմական շենքում, որտեղ հենց ծնվել է թանգարանը, կարելի ասել 1920-ական թվականներից։ Իհարկե այդ շենքը լայնվել է 1950-ական թվականներին, և այս 20-50-ականների հատվածում է հիմնականում աշխատում, և այնտեղ շատ հատվածներ ուղղակի արդեն կայուն ենթադրում են որոշակի մշտական ցուցադրության տրամաբանություն։ Մեր հիմնական խնդիրը այս վերանորոգումներից հետո, և նաև հաշվի առնելով այդ հետ COVID-ային տարբեր իրավիճակները, ռեսուրսների նաև համապատասխանությունը, հիմնականում կայանում է ցուցահանդրությունների վերաբացման քաղաքականությունը տանելու և ինչ-որ ձևով որոշակի փոփոխություններ բերելու կամ մասնակի փոփոխությունները բերելու այս մշտական ցուցադրական համալիրներում։ Մասնավորապես առաջին փոփոխությունը, որը շատ կարևոր ենք համարում, հնարավորինս նոր նյութեր ցուցադրելն է, որովհետև վերջին տարիներին Հայաստանում բավականին լուրջ հետազոտություններ, հատկապես հնագիտական բացահայտումներ են արվել, և այս կարիք կա այդ նոր արդյունքներով համալրել մշտական ցուցադրությունը։ Եվ անցած տարի մենք մեկնարկը տվեցինք մշտական ցուցադրության վերաբացման 5 քարիդարի նոր ցուցասրահի վերաբացմամբ, որտեղ բավականին մեծ քանակով նոր ցուցանմուշներ են ներկայացված, հատկապես նոր քարիդարի ժամանակաշրջանը բացահայտող ցուցանմուշներ, որոնք երբևէ չէին ցուցադրվել հանրությանը, և դրանք կարելի ասել ինչ որ առումով այսպես հեղափոխիչ նշանակություն ունեն, հասկանալու թե ինչ զարգացման մակարդակի վրա են եղել այն հանրությունները, որոնք ապրել են այս տարածքում իրենց կենցաղով, իրենց մշակույթով, և նաև նույնիսկ շատ դեպքերում դրանք կարևոր են հասկանալու համար այդ զարգացման, պատմական զարգացման գործընթացը։ Այս առումով ունենք այնտեղ ցուցադրված ամենահին գործիքը Հայաստանից գտնված քարը, որը մեզանից 1.8 միլիոն տարի առաջվա վաղեմության նմուշ է, կամ առաջին խեցեգործական իրը Քրիստոսից առաջ 6-րդ հազարամյակին պատկանող, կամ առաջին զարդը պղնձե այս բաներով, այսինքն սրանք բաներ են, դեռ չեմ խոսում նաև հնագույն կոշիկի ոտնամանի մասին, որը կենտրոնական հատվածում է, և միջայլոց անցած տարի շատ կարևոր ձեռքբերում էր, որ Հայաստանության կառավարության ֆինանսավորմամբ հնարավոր դարձավ այս արժեքավոր նմուշը ցուցադրել նոր ցուցափեղկում, որը ապահովված է նոր ջերմախոնավային համակարգով, որոնք սարքավորումները Հայաստան կարելի ասել նորություն են, ներգրվել են Եվրոպայից, և կարող էր ասել առաջին այդպիսի միկրոկլիմատիկ ցուցափեղկն է մեզանում, որտեղ կարծում ենք արդեն կոշիկը ավելի կայուն պահպանական միջավայրում կլինի։ Եվ դա շատ կարևոր է, և ինչ է բացահայտում այն մեր մասին, օրինակ նույն զբոսաշրջիկը, երբ այցելում է, ինչն է հատկապես տեսնում մեր հին ժողովուրդ լինելու փաստը։ Կարելի ասել նախ բացահայտում է իր համար, հա, թե որտեղից սկսվեց նույն մարդագոյացման գործընթացը մեզանում։ Անշուշտ ամենից ստատիկ չէ, հնարավոր է մյուս տարի նոր մի բացահայտում լինի հնագիտական, որով մենք արդեն նաև ցույց տանք, որ 1.8 միլիոն չէ, միգուցե 2 միլիոն տարի առաջվա արժեքներ ունենք, կամ կարող են գտնել հնագույն մարդու հետքեր, որոնք այս տարածաշրջանում նորություն չեն, օրինակ նույն Վրաստանում գտնվել են այդպիսի, հա, գտածոներ կան, հնագույն այդ շրտի մարդկանց գտածոներ կան, և այդ հին գործիքներն էլ շատ հեռու չեն, հյուսիսային շրջաններում են գտնվել։ Այսինքն սա այսպես մասնավոր մի օրինակ է, բայց նաև պատկերացում է տալիս, գաղափար է տալիս,
որտեղից է սկսվում պատմությունը հաճախ, բայց նաև շատ հետաքրքիր է ոչ միայն այս ժամանակագրական զուգահեռականները, այլ նաև դրանց այսպես համադրումը մեր այսօրվա արդիությունների հետ, որտև եթե այցելեք այդ սրահ, նույն կոշիկի կողքին մենք ունենք դրա կրկնօրինակը, որը պատրաստել է հայ վարպետ, մենք համագործակցեցինք մի մասնավոր ընկերության, Արմոս ընկերության հետ, որը կոշկագործության ոլորտում այսպես առաջատարներից է Հայաստանում, եւ այդ վարպետը ուղղակի նկարներին նայելով պատրաստեց այդ նույն կոշիկի կրկնօրինակը, որը հնարավոր է ձեռք տալ, զգալ եւ նյութը եւ ընդհանրապես նոր հնարավորություն է, կրթական, շոշափողական հնարավորություն է, այսպես նաև հասկանալ, բայց բացի այդ նաև այս նույն ընկերությունը ստեղծեց ներշնչված կոշիկից կրկնօրինակներ, որը հնարավոր է նաև ցուցասրահի մի այլ հատվածում հագնել։ Սա ունի հետաքրքիր մեսիջ իր մեջ, որ սա կոշիկին է վերաբերվում եւ կոշկագործությունը այսօր էլ Հայաստանում կա։ Այո, իհարկե, եւ զարգացած հավանդույթը կա։ Նմանատիպ մի հետաքրքիր մոտեցում մենք փորձեցինք տանել զուգահեռ զարդերի ցուցահանդեսի հետ կապված, այնտեղ նույն 19-րդ դարի դասական զարդերի կողքին մենք դրեցինք Քրիստոսից առաջ 7-ից 6-րդ դարերին պատկանող մի կուրքի արձան, որի վրա կարող եք տեսնել զարդեր եւ վզնոցներ եւ ականջողեր, եւ շատ հետաքրքիր է, որ մեր այցելուն կարողանա տեսնել դրանց այդ սիմվոլիկայի նմանությունները։ Այո, նույն մոտեցումը Գորգերի սրահում, հա, հնագիտության, ազգագրության, եւ նաեւ հետաքրքիր է դա կապել այսօր արդիության, այսօր արդիությունների, օրինակ մեր Գորգերի ցուցասրահում այսօր Մեգերյան ընկերության հետ մենք ստեղծել ենք հնարավորություն, որպեսզի այցելուների առջև հենց գորգ գործվի, եւ այդ գորգը կրկնօրինակում է այն ավանդական գորգին, որը ներկայացված է, եւ պատկերացրեք, մեր այցելուները տեսնում են նոր նմուշի ստեղծման ամբողջ գործընթացը, եւ նաեւ այսպիսով նաեւ ծանոթանում են այս արհեստի կենսունակությանը, որովհետեւ գորգագործությունը այսօր մեզ մոտ կա, չի մահացել որպես մշակույթ։ Սա մեսիջներից մեկն է, որը հաճախ մենք իրարում ենք ժամանակավոր կամ մշտական ցուցադրության հարթակներում, հնարավորինս տալով ոչ միայն ժամանակագրական, հա, այսպես այդ պարտադիր մոտեցումը պատմության ներկայացման, այլ նաև որոշ զուգահեռականներ, որովհետև կան երևույթներ, թեմաներ, որոնք եւ արդիական են եւ նաեւ հավերժական են, կարելի ասել։ Այո, եւ շատ կարեւոր է, որպեսզի ցուցանմուշները հին տրամաբանությամբ չներկայացվի, այսինքն այն ինչ որ տարիներ առաջ նորովի ներկայացվի, եւ այդ վերափոխումները շատ եմ կարեւորում, եւ առհասարակ թանգարանը, եթե ինքը պատմությունն է ներկայացնում, շատ հետաքրքիր է, թե ինչպես է ներկայացվում պատմությունը, ինչպես է ներկայացված առհասարակ, արդյոք այնտեղ պետության պատմական գիծը նույնպես ներկայացված է իր կարևոր փուլերով։ Պատմության թանգարանը, ընդհանրապես թանգարանները այս առումով միշտ հիմնվում են իրենց ունեցած հավաքածուների վրա, որովհետև դրանք են հիմքը, դրանք են փաստերը, դրանք են աղբյուրները, եւ այս առումով պետք է հպարտանանք, որ Հայաստանի պատմության թանգարանում տարիներով շատ երախտավորների շնորհիվ, եւ նաեւ ոչ միայն թանգարանի աշխատակիցների, նաեւ նվիրատուների շնորհիվ հավաքվել է մի շատ հետաքրքիր եւ ներկայացչական հավաքածու, որով կարող ես բացահայտել մեր ժողովրդի զարգացումը եւ այն շրջանում, երբ որ մենք պետություն ենք ունեցել, եւ այն շրջանում նույնիսկ, երբ որ մենք ցավը կորցրել ենք։ Այս առումով պետականության գաղափարը մեր հիմնակարն է, եւ 2021 թվականին մենք հենց թանգարանի դիմայած հատվածում մի մեծ բաց պաստառային ցուցահանդես արեցինք, նշված մեր անկախության հոբելյանական տարեդարձին, որտեղ թեմատիկ առումով ներկայացված էին այն նմուշները, որոնք իշխանության, պետականության սիմվոլներ էին, եւ դրանց համադրված էր այդ
կարևոր փուլերը պատմական, երբ որ մենք ունեցել ենք պետություն եւ անշուշտ ունենք։ Եվ շատ հետաքրքիր էր նաև այնտեղ այն շարքը, որով շնորհիվ այսօր էլ կարող է գնալ հանրապետության հրապարակ, այսինքն պետության սիրտը, եւ այնտեղ բացահայտել, թե ինչպես է փոփոխվել նաև աշխարհագրական առումով այս պետական պետությունը, հայկական պետականությունը, որտեղ այնտեղ նույնիսկ քարտեզների շարք կա, որը ուղղակի զբոսնելով այդ կամարաշարին ներքո կարողանում ես, հա, այսպես հասկանալ այդ պետականության զարգացման ընթացքը։ Սա մեզ համար կարևոր է եւ հիմնակարային է պետականության անդրադարձը եւ ընդհանրապես պետականությունը որպես գաղափար ներկայացնելու կարևորությունը թանգարանի համար մեծ է, եւ անշուշտ դա արտահայտված է նաեւ ցուցադրական համալիրների ընտրույթում։ Այ հիմա մենք աշխատում ենք բրոնզե դարին նվիրված հատվածի վրա մշտական ցուցադրության, եւ այնտեղ արդեն անշուշտ ավելի շատ են այն հետաքրքիր սիմվոլները, որոնք իշխանություն են խորհրդանշում։ Նույնիսկ դրանք կարելի ասել այսպես միջազգային նշանակության եզակի առարկաներ ունենք։ Դրանց համար նույնիսկ շատ հաճախ մեզ գալիս են խնդրելու շատ խոշոր թանգարաններից, որ ժամանակավոր տանեն եւ ցուցադրեն այդ նյութերը, որովհետեւ սա ժամանակի մերձավոր արևելքի ընդհանրապես պատմության բացահայտման համար շատ կարևոր է։ Շատ լավ, եկեք խոսենք միջազգային ցուցահանդեսներից եւ ցուցադրություններից, քանի որ դուք ինքներդ հուշեցիք ձեր խոսքում, հետաքրքիր է թե պատմության թանգարանը, մեր պատմությունը, մշակույթը ինչպես է ներկայացված միջազգային հարթակներում կամ ինչպես է ներկայացվում գուցե։ Դուք մեր եթերից առաջ խոսում էինք մի շատ կարևոր ցուցահանդեսի մասին, որը դուք ուրախությամբ շեշտում էիք, որ շատ մեծ հաջողություններ է ունեցել Եվրոպայում։ Անշուշտ պետք է ասեմ, որ Հայաստանի պատմության թանգարանը այն կարևոր ազգային ինստիտուտներից է, որը ունի միջազգային ցուցահանդեսներ կազմակերպելու շատ կարևոր փորձ, եւ դա տարիներով է նաեւ ձևավորվել։ Իրականում իհարկե համավարակի պայմաններում շատ-շատ ծրագրեր, նախագծեր հետաձգվեցին աշխարհում, եւ թանգարանի դեպքում էլ նման մի նախագիծ, ինչպիսին անցած տարի հաջողվեց իրականացնել, հետաձգվել էր, դա Նիդերլանդների թագավորության, ասենք քաղաքում, Դրենցի թանգարանում նախատեսված մի խոշոր հնագիտական ցուցահանդես էր, որը պետք է այցելուներին ներկայացնել Հայաստանը հնագույն շրջաններից մինչև վաղ քրիստոնեական փուլերը։ Անցած տարի եւս բարդություններ կային, բայց ամեն դեպքում ցկտումը եւ կամքը մեծ էր, որպեսզի ցուցահանդեսը վերջո կայանա։ Եվ շնորհիվ նաեւ մեր գործընկերների, շնորհիվ նաեւ մեր պետական, հա, տարբեր մարմինների, դեսպանատների աջակցությամբ մենք կարողացանք գլուխ բերել, իրականացնել այս ցուցահանդեսը, որը անցած տարի մայիսին բացվեց, եւ հանրապետության վարչապետներ ներկա այս ցուցահանդեսին, եւ այդ քաղաքում կա հայ համայնք, որոնք եւս շատ ոգևորված էին։ Եվ այս ցուցահանդեսը առցանց քվեարկության միջոցով ճանաչվեց Նիդերլանդների թագավորություն որպես տարվա լավագույն ցուցահանդեսը եւ ունեցավ շուրջ 90,000 այցելու։ Եվ երկու փուլով էր անցել այս մրցույթի քվեարկությունը, մասնագիտական, այսպես ժյուրի մասնագետների խորհրդի կողմից եւ նաեւ առցանց քվեարկության միջոցով, եւ երկու դեպքում էլ ցուցահանդեսը առաջին տեղն էր զբաղեցել, հետ թողնելով նույնիսկ Ամստերդամի հայտնի Rijksmuseum-ում կազմակերպված ցուցահանդեսները։ Սա մեզ համար անշուշտ կարևոր է, եւ կարևոր է երկրի ճանաչողության առումով, որովհետեւ այս նմուշները հաճախ մենք մեր մշտական տարածքներից տրամադրում ենք զուտ այն մտածմունքով, որ դրանք
կավելացնեն մեր երկրի ճանաչողությունը, մեր մշակույթի ճանաչողությունը։ Եվ այս առումով շատ ուրախ ենք, և կարևոր էր այս փորձառությունը անցած տարի, և մի կողմով էլ էր կարևոր, որ սա ինչ-որ ձևով կարելի ասել հաղթահարման մի փորձ էր համավարակի այդ ճգնաժամը։ Այո, իսկ կա առաջիկայում նման ծրագրեր։ Այո, այո, առաջիկայում կան եւս նախատեսված միջազգային ցուցահանդեսներ, որոնք ինչպես նախորդները ավելի շատ կազմակերպում են համագործակցության, հա, միջոցով եւ մեր արտերկրյա գործընկերների եւ նաեւ մեր տեղում գործող թանգարանների հետ։ Առաջիկայում իհարկե մի քիչ ավելի փոքր ծավալի, մենք մի համագործակցություն ունենք բրիտանական թանգարանի հետ, որտեղ կրկին հետաձգված մի ցուցահանդես է, բացահայտել է մեր ձեռ արվելքի կարևոր մի ժամանակաշրջան, Աքեմենյան շրջանից մինչև հելլենիստական շրջանի, այսպես բարձրաշխարհիկ խավին վերաբերվող հավաքածուները։ Եվ անցած տարի մեզ խնդրեցին և եկան անձապ թանգարանից, որպեսզի մեր թանգարանի որոշ նմուշներ եւս այս համատեքստում ներկայացված լինե եւ նաեւ պատմեն այս ժամանակաշրջանի հայկական առանձնահատկությունների վերաբերյալ։ Իդեպ շատ կարեւոր է, որ բրիտանական թանգարանում է ներկայացվում, քանի որ կան օրինակներ, որ օրինակ մեր պատմությունը հենց այնտեղ կեղծվել է ներկայացվելով որոշ նմուշներ կամ ցուցանմուշներ, որպես թուրքական մեր հարևան երկրների պատկանելությամբ, չգիտեմ։ Գիտեք, դառնում նաև քաղաքական նշանակություն ունի գուցե։ Այո, այո, ճիշտ եք, հաճախ դա այդպես շատ դեպքերում միտումնավոր չէ, թեև կարող է նաև միտումնավոր է լինել, բայց միայն բրիտանական թանգարան չէ խնդիրը, ընդհանրապես շատ-շատ թանգարաններում հաճախ մենք ունենք հավաքածուներ, որոնք լավ ուսումնասիրված չեն եւ չկան դրանց հետ ազոտողները։ Ես շատ-շատ եմ հանդիպում հաճախ, երբ որ մեկնում եմ գործողների տարբեր թանգարաններում, ինձ ասում են, գիտեք, Հայաստանի հետ կապված մի բան ունենք, բայց վստահ չենք։ Կարիք կա, որպեսզի մենք ունենանք հետազոտողներ և ամենքեր պատճակցենք, որպեսզի նրանք այդ նմուշները հնարավորինս ուսումնասիրեն, հետազոտեն, հրատարակեն։ Իսկ եթե մենք չենք անում, հաճախ գիտեք, արվում է այլ կոնտեքստում և հաճախ ոչ մեր օգտին։ Եվ հետո մեզ ջանքեր է պահանջվում, որպեսզի նաև փոխենք այդ տակագրերը, այդ տեքստերը, որովհետև արված գործը վերափոխելը ավելի դժվար է, քան թե այն, որ սեղանին դնենք այդ հսկայական հետազոտությունները և ասենք, գիտեք, նաև այս հետազոտությունների վրա հիմնվեք ձեր տակագրերը և բացատրագրերը գրելուց։ Այս առումով իհարկե այսօր մի քիչ իրավիճակ ավելի բարելավված է, քան թե ասենք մի 10 տարի առաջ։ Շատ տեղերում նույնիսկ Հայաստան բացակայում էր այդ խոշոր թանգարաններում, քարտեզների վրա չկար, հին քարտեզների վրա Հայաստանը։ Եվ սահմանար խնդիր է։ Այսօր որոշակի տեղաշարժեր կա, և շնորհիվ նմանատիպ նաև ցուցահանդեսների, մասնագիտական շփումների, համագործակցված գիտական հետազոտությունների, և հնարավորինս նաև Հայաստանը ներկայացնելու քաղաքականությունը ավելի զարգացնելու առումով շատ-շատ կարևոր է։ Իհարկե դեռ անելիքներ կա, անելիքներ կա, որովհետև մեր դեմ նույնիսկ կազմակերպված, հա, հատուկ այդպես քայլեր են ձեռնարկվում։ Դա ոչ միայն ցուցահանդեսներ, գիտաժողովների ժամանակը արտահայտվում, հրատարակությունների ձևով արտահայտվում, ամեն կերպ, որովհետև մեծ ռեսուրսներ է դրվում ժխտողական կամ կեղծարարական այս քաղաքականությունը իրականացնելու առումով։ Մեր հիմնական կրվանը այստեղ ոչ թե նույն գործիքներով կրվելն է, այլ կրվել մեր իրական ունեցած ռեսուրսներով, հա, եթե մենք կարողանանք ռեսուրսներ գեներացնել, լավ ցուցահանդեսներ անել, ցույց տալ այդ փաստերը հանրությանը, մարդկանց, եւ նաեւ դրանք հրատարակել, տարածել, բնականաբար սա ամենալավագույն պայքարը կարող է լինել, եւ ոչ միայն զուտ միայն պայքարի առումով, այլ ընդհանրապես մեր երկրի ճանաչելիությունը բարձրացնելու առումով։
Շատ լավ, մեր հաղորդումն արդեն մոտենում է կամաց-կամաց ավարտին, փորձենք նաև խոսել այն մասին, թե այս տարվա մեջ ինչ կարևոր ցուցադրություններ եւ ցուցահանդեսներ եք ունենալու հենց այսօր Հայաստանում այստեղ։ Պետք է ասել, որ առաջիկայում մեր գլխավոր խնդիրն է մշտական ցուցադրության վերաբացումը, եւ այսօր էլ մենք թանգարանում մեծ ջանքեր ենք դնում վերանայված վերաբացումը, թե որոշ առումով նաեւ վերանայված, որովհետեւ անակնկալ է սպասում մեր այցելուներին լինելու են նաեւ նոր նմուշներ, որոնք երբևէ չեն ցուցադրվել, բայց նաև այն հիմնական հավաքածուներն ու համալիրները, որոնց անկեղծ ասած մեր շատ այցելուներն էս կարոտել են, այսպես էլ կարող ենք ձևակերպել, որովհետև անթատ մեզանից հարցնում են, երբ կարող ենք տեսնել, երբ կարող ենք մեր հյուրերին բերել, եւ նմանատիպ շատ հարցեր, որը իրականում մեզ էլ է շատ-շատ հուզում, որովհետև մենք էլ ենք անընդհատ ուզում հնարավորինս շուտ բացել այս մշտական ցուցադրական հատվածները, բայց դրան զուգահեռ նաև նախատեսված են ժամանակավոր ցուցահանդեսներ, դրանք կլինեն եւ հնագիտական, եւ ազգագրական բնույթի, ինչպես նաեւ վավերագրերի, լուսանկարների տարբեր ձևաչափերով, որովհետեւ կարծում ենք, որ ինչքան շատ տարբեր տիպի նյութերով ներկայացվեն պատմական իրադարձություններն ու տարբեր երևույթները, մշակութային երևույթները, այնքան գիտակրթական հնարավորությունները կավելանան թանգարանի տարածքում, եւ սա ամենակարևոր ռազմավարությունն է, կարծում եմ, թանգարանի համար։ Ձեր կարծիքով մենք ճանաչելի ենք այս թանգարանում, պատմության թանգարանում, հայ ժողովուրդը, իր անցած պատմությունը, մշակույթը, կյանքը? Իհարկե ճանաչելի է, սակայն պետք է նկատի ունենալ, որ թանգարան այնուամենայնիվ սահմանափակ տարածք է, ելնելով իր ֆիզիկական նաև հնարավորություններից։ Հնարավոր չէ բազմակողմանի բոլոր շերտերով ներկայացնել մեր ժողովրդի պատմությունը մեկ վայրում, բայց դրա տարբեր դրվագների բացահայտումը լուրջ հնարավորություն է ստեղծում, որպեսզի մենք կարողանանք անընդհատ աշխատել, քայլ առ քայլ աշխատել, որպեսզի ավելի ճանաչելի լինենք։ Եվ այս առումով այ կարևոր է մեր ցուցահանդեսային շարքերից մեկը, որը կոչվում է դրվագներ ինքնության։ Դրա այս խորագրի ներքո մենք հատկապես մեր ազգագրական ցուցահանդեսներն ենք ներկայացնում, եւ արդեն 3 ցուցահանդես կազմակերպեցինք 2021 թվականից սկսած, մեկը տարազներին էր վերաբերվում, զարդերին, գորգերին, որտեղ անշուշտ մեծամասամբ գորգեր են, բայց այդ գորգերը համադրված են տարաբնույթ նյութերի հետ կամ զարդերը տարաբնույթ նյութերի հետ։ Սրանք հնարություն են տալիս նաև մեկ այլ անկյունով բացահայտել ինքնությունը, մեր ինքնությունը։ Կարծում ենք այս ռազմավարությունը ավելի օգնում է, որպեսզի հնարավորինս ավելի ճանաչելի դառնանք։ Եթե ֆինանսական ռեսուրսները ներեր եւ ամեն ինչ լավ ընթանար, որը կլիներ լավագույնը պատմության թանգարանի համար, ինչ կուզեիք իրականացնել դուք որպես տնօրեն։ Անշուշտ կուզենայի մի նոր ռեստավրացիան եւ կոնսերվացիան կենտրոն թանգարանի համար, որովհետեւ հեշտ չէ շատ սահմանափակ տարածքում պահպանել շուրջ 400,000 տարբեր չափերի, տարբեր պահպանության կարիք ունեցող նյութեր, եւ դրանք բոլորն էլ կարեւոր են, քանի որ այս թանգարանում են, եւ ընդհանրապես այս թանգարանը խնդիր ունի պահպանելու դրանք սերունդների համար։ Իսկ այսօր արդի թանգարանային գործը եւ թանգարանները նաեւս կատարելագործում են պահպանական եւ վերականգնողական տեխնոլոգիաները։ Մի բան, որ մեզ համար կարեւոր է, դեռևս խնդիր ունենք ունենալու թանգարանին կից կամ մոտակա հատվածներում մի արդիականացված կոնսերվացիոն եւ ռեստավրացիոն կենտրոն, որը անշուշտ այսօրվա ստանդարտներով նաեւ կարող է վերածվել նույնիսկ հենց այդպես նաև ցուցադրական հատվածների, որովհետև դեմոկրատացվող մշակութային, հա, քաղաքականության շրջանակներում հաճախ նույնիսկ կուլիսների ետևում կատարվողն է այսօր
անընդհատ հանրությանը հետաքրքրում եւ շատ թանգարաններ, եթե ունեն մեծ ռեսուրսներ, նույնիսկ այդ կուլիսներն են ցուցադրական ձևով կազմակերպված։ Խոհանոցային մասը գուցե։ Այո, այո, որովհետեւ ժառանգությունը բոլորինն է եւ բոլորին հետաքրքրում է, թե թանգարանում ինչ է կատարում դրա հետ։ Այսօրվա մեր հնարավորությունները ցավոք դա դեռ թույլ չեն տալիս, որպես նորեն կարելի ասել իմ ամենակարևոր երազանքներից մեկն է, դա է կարելի համարել, որ ունենանք ոչ թե թանգարանը տեղափոխենք իր տարածքից, այլ ունենանք դրան մոտ կամ համապատասխան մի հատված, ինչպես արել են, այդ փորձը կա եւ բրիտանական թանգարանը եւ Էրմիտաժը ունի, իրանց կողքին իրենք միշտ կառուցել են հատուկ կոնսերվացիոն կենտրոններ, որտեղ նաեւ պահպանում են եւ շատ լավ են պահպանում իրենց վստահված ժառանգությունը։ Շնորհակալություն զրույցի համար։ Սիրով։ Ես ռադիո լսողին հիշեցնեմ, որ զրուցակիցս Հայաստանի պատմության թանգարանի տնօրեն Դավիթ Պողոսյանն էր, մենք խոսում էինք, թե ինչպես է ներկայացված Հայաստանի մշակույթն ու պատմությունը պատմության թանգարանում։ Զրույցը վարեց Նազելի Օհանյանը։